Բարև ձեզ։ Երևի թե խորհրդանշական ինչ-որ բան կանանանում, որ Հայաստանում մարտահերթ խորհրդանական ընտրությունների քվեարկությունը կայացավ եւ արդյունքները ամփոփվեցին դեկտեմբեր 10-ին մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ ADTV-ի հարցազրույցն եթերում ես զրուցում եմ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Ռուբեն Վարդապետ Զարգարյանի հետ, Աստված օգնական։ Աստված պահապան։ Հիմա կարող է զարմանք առաջանալ, թե ինչու դեկտեմբեր 10-ին հրավիրեցինք ձեզ։ Պարզապես գիտեմ, որ դուք մարդու իրավունքների հարցերով զբաղվում եք եւ զբաղվում եք այն շերտի հետ, որ թվում է թե առավել խոցելի է։ Խոսքը քրեակատարողական հիմնարկներում գտնվողների մասին է, բայց մեր զրույցը չենք սահմանափակի միայն դրանով, ի վերջո նախորդային Հայաստանում տեղի ունեցել խորհրդարանական ընտրություններ եւ թեկուս հանրային ընկալման մեջ կարծես ընդունված չի, որ հոգեվորականը պիտի խոսի նաև ընտրությունների ընթացքից եւ արդյունքից, այսօր պիտի փորձեմ նաև այդ մասին խոսել։ Դուք ինչ կարծիքի եք, ճիշտ է այդ ընկալումը, որ հոգեվորականին հարցնում են միայն եւ մեկնաբանություն են ստանում միայն հոգեվոր թեմաներով։ Նախ իմ երախտագիտություն հրավերի համար այս կարևորվա կապակցությամբ եւ իմ անկեղծ շնորհավորանքը մեր ժողովրդին եւ ընտրությունների առիթով եւ նաեւ Արցախի համարադրության եւ անկախության հռչակագրի ընդունման օրն է։ Գիտեք, մեր կյանքում չկա այնպիսի մի երևույթ, որը հոգևոր դաշտում դիտարկելի չլինի։ Որովհետեւ մարդը միայն սոցիալական էակ չէ։ Մարդը երեք չափում ունի. մարմնավոր, մտավոր եւ հոգևոր։ Եվ այս երեք չափումները մարդու ամբողջականությունն են։ Եվ չեն լքում որևիցե մի պահի։ Մենք չենք կարող մարդուն բաժանել, ասել, այս ոլորտը մտավորն է միայն, այս ոլորտը միայն մարմնականն է, այս ոլորտը միայն հոգևորն է։ Նույնիսկ սպորտսմենի կյանքում հոգևորը մեծագույն տեղ ունի, որը իբրև թե կապված է, այսպես ասած, իր մարմնական վիճակի հետ։ Այդ դեպքում տարբերությունը հոգևորականի եւ օրինակ քաղաքական տարբերությունը գործառույթների մեջ է։ Դասեք, այսօր մենք նշում ենք, որ համարադրության մեջ արցանագրված է եկեղեցին անջատ է պետությունից, ինչը իդեպ ձեզ ասեմ, տեղը եկել է ասելու, դա ֆրանսական համարադրությունից պատճենած թարգմանությունն է, ինչը հասկանալի է, որտեղ ֆրանսական այդ լայիկ կոչված հասարակարգը չի ընդունում ընդհանրապես հոգևոր, այսպես ասած, խնդիրները։ Եվ այդպես պատճենահանել եւ բերել մի հասարակության մեջ, որը առաջի քրիստոնյա ազգն է եւ իր ամբողջ մշակութային դաշտը քրիստոնեական է, այդ թվում նաեւ միատար ազգ է եւ նաեւ կրոնի իմաստով, ինձ թվում է ճիշտ չի եղել։ Այլ պիտի լինի, որ հոգևոր իշխանությունները անջատված են աշխարհիկ իշխանություններից, որովհետեւ հոգևոր իշխանությունները ունեն իրենց գործառույթը, աշխարհիկ իշխանություններ ունեն իրենց գործառույթը։ Հայ Ռուբենը չի կարող падգամավոր դառնալ եւ զբաղվել քաղաքականությամբ։ Նախադեպ չունենք, եթե կա, ուրեմն սխալ նախադեպ է։ Եվ չի կարող, կարծեմ, բայց երկար չի շարունակվել եւ Տերուսիկը, այո, Տերուսիկը երկար տարիներ, այսինքն ինչ պարլամենտը մտել, կարծեմ, սահմանափակել է իր հոգեվոր, այսպես ասած, գործունեությունը։ Եվ ոչ էլ քաղաքական գործիչը կարող է, ասենք, զբաղվել հոգևոր սպասավորությամբ։ Հա, սրանք անջատված են եւ մեկ նպատակի են ի վերջո ծառայում՝ մարդկանց բարեկեցությունը, այսպես ասած, երկրային դրախտ ստեղծելը, մարդկանց ստանել երջանկության, ապահովության, ապահովություն բոլոր առումներով, թե հոգևոր, թե ֆիզիկական, այս ճանապարհներով։ Հիմա տեսեք, շատ մի պարզ հարց եմ տալիս։ Եթե երկրին անվտանգության խնդիր է սպառնում, ասենք, օրինակ, Լեռնային Ղարաբաղի հարցը կա այսօր մեր Արցախի ինքնորոշման։ Եկեղեցին անելիք չունի։ Հիմա խառնվեց քաղաքականության մեջ, թե չխառնվեց։ Եկեղեցին կատարում է իր գործառույթը, որը հոգևոր եւ ամենակարևոր գործառույթներից մեկ։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ասենք, մարդու իրավունքների բոլոր կետերը Սուրբ գրային հիմք ունեն։ Եվ բոլորը, կարելի ասել, Սուրբ գրքից են բխում։ Ապրելու իրավունքը, խոսքի ազատության իրավունքը,
ընտրության ազատությունը, ընտանիք կազմելու իրավունքը, սեփականություն ունենալու իրավունքը, աշխատանքի իրավունքը, բոլորը գալիս են սուպ գրքից, միայն երկու գլուխ առաջագործության պատմությունը բավական է կարդալ եւ այս բոլոր իրավունքները ընդտեղից բխում են։ Եթե մենք կարողանանք այդ երկու գլուխները ճիշտ մեկնաբանել, այնտեղ այս ամենի մասին կա, ոչ թե որ կգա հին կտակարան, նոր կտակարան, միայն առաջագործության պատմությունը։ Որովհետեւ իրավունքի աղբյուրը ո՞րն է։ Տեսեք, մարդը երբ որ ծնվում է, ինքը անկախ իր կամքից իր մեջ հատկություններ ունի։ Դա ինքը ձեռք չի բերում ոչ մի տեղից։ Ո՞ր հատկությունները։ Օրինակ կյանք ունի իր մեջ։ Հետևաբար այդ կյանքը պետք է դրսևորի, որ ընկնում է արդեն կյանքի իրավունքի տակ։ Օրինակ ունի խոսելու, մտածելու, արտահայտվելու չէ կարողություն։ Այդ ինքը խոսի։ Պիտի արտահայտվի, պիտի մտածի։ Հետևաբար այստեղ արդեն բացվում է այդ իրավունքը ազատ արտահայտվելու։ Մարդը ունի ասենք ստեղծագործելու կարողություն, հետևաբար աշխատանքի իրավունք ունի, ստեղծագործելու իրավունք ունի եւ մարդ ունի ընտրության իրավունքի վերջը։ Տեսեք, այս ընտրության իրավունքը այնքան կարեւոր է, որ նույնիսկ Աստված մարդուն չզրկեց մեղք գործելու իրավունքից։ Այլ խնդիր է, որ հետևանքները աղետալի եղան։ Բայց Աստված մինչև կթողներ, որ մարդը իր ազատությունը դրսևորի, տվեց նաև հեռանկարը, որ քեզ սա է սպասվում։ Եվ հիմա այս ընտրություններից հետո այդ իրավունքների իրագործման հարցով ի՞նչ վիճակ ունենք։ Մենք, ես կարծում եմ, որ մենք այսօր իրապես եւ լիաթոք իրար շնորհավորելու առիթ ունենք։ Սա իմ անձնական գնահատականն է, որ մենք տասնամյակ շարունակ որպես հավաքականություն եւ այդ հավաքականության մեջ որպես անատներ զրկված ենք եղել ազատ կամ արտահայտությունից տարբեր պատճառներով։ Մեր ընտրական համակարգը իսկապես ընտրելու իրավունքից, խոսքի իրավունքից, ընտրելու իրավունքը ձևական է եղել։ Մենք իրականում այն հանրությունը իր քվեն ազատ չի եղել արտահայտելու եւ այդ քվեն պաշտպանելու հարցում։ Սա չեմ կարծում, որ նորություն եմ ասում։ Եվ այս ընտրությունները այդ առումով լիարժեք տարբերվում են նախորդ ընտրություններից։ Գիտեք, սա պետք է թողնել, պետք է մարդը ազատ լինի ընտրության համար։ Ի վերջո ընտրությունն ի՞նչ է։ Ինքը իր մեջից ընտրում է մեկին կամ խմբի, որոնց տալիս է վստահության քվե եւ լիազորություն ծառայելու իրեն, սпасավորելու իրեն։ Ի վերջո պաշտոն բառը, որը գրաբարից է գալիս, բառացի նշանակում է ծառայություն։ Այստեղից է նաեւ գալիս պաշտամունք բառը, որը դարձյալ աստու մատուցվող ծառայությունն է։ Հետևաբար պաշտոն ունեցողները նախ եւ առաջ այս գիտակցությունը պետք է ունենան։ Բայց ինչու է կարևոր ընտրության ազատությունը։ Երբ որ դու ընտրության ազատություն ունես եւ տվել ես լիազորել ես մեկին քո քեզ սпасավորելու, հաջորդին դու կարող ես փոխել, եթե ինքը չի արդարացնում իրեն։ Բայց այստեղ շատ կարևոր նաեւ նրբերանգ կա, որը ինձ թվում է դեռ այս ընտրություններին այսպես չարտահայտվեց եւ մենք դեռ աշխատանք պետք է տանենք, որ հասարակությունն է ընտրություն կատարում։ Գիտեք, դեմոկրատիա կոչվածը բավական խնդրահարույց է մի շարք ասպեկտներով։ Տեսեք, ոսկե հորթը, որ կառուցվեց եւ համարվեց չարիք, սա պաշտոնյաները չկառուցեցին։ Սա տակից, այսինքն հասարակությունից, ժողովրդից եկող ցանկություն էր, որի դեմ Ահարոնը նահանջեց եւ թույլ տվեց որպես իշխանավոր, եթե այդպես վերաձևակերպենք։ Հիմա այս օրինակը հիշում եք հարակրզին ցուցանը։ Կասեմ հիմա։ Մեկ ուրիշ օրինակ եմ ուզում բերել։ Քրիստոսի դատավարությունը փայլուն դեմոկրատական վճիռ էր։ Ուրեմն ձայները ավելի բարձր հնչեցին
խաչը հանիր դրան կողմնակիցների։ Էլի հասարակություններ կամ բազմություններ, որ ճնշում գործադրեց իր ձայնով։ Հետևապես շատ կարևոր է, թե որ հասարակությունը, խոսք ասում ենք ձայն բազմած ձայն աստուծո։ Գիտեք, սա մի կողմով է ճիշտ, բայց մյուս կողմով սխալ է, որ բազմության ձայնը, այն բազմությունը, որը աստուծո կիլոմետրերով հեռու է, չի կարող աստուծո ձայնը արտահայտել։ Հիմա վերադառնում իմ հարցին, այս բերված օրինակների առակը զին ցուցանել։ Առակը ցուցանել, որ ինչքան հասարակության գիտակցությունը, դա քաղաքացիական կլինի, դա հոգևոր, բարոյական արժեքների հանդեպ գիտակցությունը բարձր կլինի, ընտրությունների արդյունքում այդ արժեքները պաշտպանող, այդ արժեքներով երկիրը կառավարող խորհրդարան, կառավարություն եւ դատական համակարգ, այսինքն ընտրությունը եւ ապահովում է դա։ Այս այստեղ շատ մեծ գործ ունեն, հասարակություն ունենք, այստեղ շատ մեծ գործ ունեն մտավոր եւ հոգեվոր դաշտի աշխատողները, մշակները, որպեսզի հասարակության մակարդակը բարձրանա, որպեսզի սերմանվեն այն արժեքները, որը ազգային է, որը բարոյական է, որը հոգևոր է, որը մարդկային է եւ համամարդկային է։ Գալիս եք դուք էլի պետություն, եկեղեցի, իշխանություններ, եկեղեցի այս հարաբերություններին։ Մի կողմից ունենք, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են, եւ վերջին շրջանում ունենք բավական խութեր այս հարաբերությունների մեջ։ Խութերը կամաց-կամաց հարթվեն։ Պետք է աշխատել, պետք է սեղանի շուրջ նստել, պետք է ես կարծում եմ, որ այս ընտրություններից հետո մեր համար առաջին հրամայականը համախումբ գործի լծվելն է։ Մեկնաբանություն եղավ, որ այս տարիների ընթացքում եկեղեցին դարձել է իշխանությունների կցորդը։ Ես մեղմ ասած չեմ կարող դա ընդունել, այլ խնդիր է, որ որոշակի դրվագներում եկեղեցին իր խոսքը չի ասել, ես սա ընդունում եմ, հատկապես ճշմարտությունը բարձրաձայնելու կամ քաջությունն է պակասել, կամ միգուցե հերատեսությունը, որտեվ ճշմարտությունը բարձրաձայնելու պարագային էլ գուցե ներքին խժդրությունների պատճառ դառնալ։ Գիտեք, շատ բարդ է, հա, մեղադրել է հեշտ է միշտ։ Հասկանալի է, հասկանալի է։ Եկեղեցին ամենալավն է, ամենաարագն է զգում, թե երկիր եւ հասարակությունը որ ուղղությամբ է գնում։ Եվ երևի եկեղեցականները բոլոր ասպարեզներում ներկա է։ Երևի թե այդ պահերին կամ գուցե այդ պահերին մի փոքր պակաս է եղել եկեղեցու մասնակցություն, ներկայությունը ավելի ճիշտ։ Ներկայությունը այն պահին, երբ որ պիտի համախմբեր եւ աղոթեր, ներկայությունը նույնիսկ այն պահին, երբ որ անհրաժեշտ էր գավազանը խփել գետին եւ ասել վերջ։ Լսեք, ամեն տարբեր կարծիքներ կարող են լինել, թե ինչ ձևաչափով, ինչ ձևով պետք է արվել, բայց իմ կարծիքով մի բան կար, որը ինձ թվում է մենք բաց թողեցինք, դա երևի գալիս է փորձառության պակասից, ի վերջո նոր ենք շտկվում։ Ինձ թվում է ամեն դեպքում ճշմարտությունը բարձրաձայնելու կարիք եղել է։ Սա ես չեմ շղթում։ Որովհետև գիտեք, երբ որ ընտրությունները կամ ընտրությունների ժամանակ արդարության դեֆիցիտ է առաջանում, սա հոգևոր արդեն խնդիր է։ Երբ որ կրթական հաստատությունները վերածվում են ընտրատեղամասերի, որտեղ քվեներ են կեղծվում, սա հոգևոր մթնոլորտ է ստեղծում բացասական կտրվածքով, որտեղ ի վերջո հաջորդ օրը այնտեղ մեր երեխաներն են գնում սովորելու։ Երբ որ մարդու կամքին բռնանալով, իսկ ինչպես են բռնանում, աշխատանքից ազատելու վախը, երկյուղով, սպառնալիքով, այդ ներշնչանքով կա պարտադրանք կուսակցական դառնալու կամ աշխատելու համոզմունքին հակառակ որևիցե մի ուժի օգտին։ Սրանք հոգևոր թեմաներ են։
Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ հիմա այն պահին, երբ վերափոխվում է աշխարհի կյանքը, քաղաքացիական կյանքը, եկեղեցին նույնպես այս պահին վերաիմաստավորումների եւ մեր կյանքում ներկայության ֆորմատների փոփոխության կարիք ունի։ Գիտեք, այդ որ մենք ասում ենք ինչ-որ մի բանի կարիք ունի, ուրեմն միշտ ինչ-որ մի բանի վերափոխման կարիք միշտ կա։ Բնությունը նայեք, միշտ ծաղկում է, չէ՞, ողբոջում է, ծաղկում է, պտուղը տալիս, հետո նորից գարունը, միշտ կա այս շրջափուլը, միշտ կրկնվում է։ Բայց ես ձեր ուշադրությունը ուրիշ բանի վրա եմ ուզում դարձնել։ Երբ էլեկտրիկ Երևան շարժումը սկսվեց, ես անձնապես մոտ մի 4 օր ներկա եմ եղել, հատկապես գիշերվա ժամերին։ Դուք չեք հավատա, բայց այնտեղ ներկայություն ուներ մեր եկեղեցու երիտասարդաց միություններից մի հսկայական, մի զգալի խումբ։ Չէ, ինչու՞ չեմ հավատա, կհավատա։ Չէ, ես ես ավելին կարող եմ ասել։ Այդ կենթանի պատ կոչված երևույթի ներս թողնել, դուրս թողնել իրականության մեջ իրականացնում էին մեր որոշ սարգավակներ եւ դպիրներ աշխարհի հագուստով։ Այսինքն ես օրինակ այնտեղ տեսա եկեղեցու ներդրումը, ինչ իմաստով մեր քարոզները մարդուն չստրկացնում, մեր քարոզները մարդկանց չեն վախեցնում։ Եկեղեցու պատգամը, որոշներն ասում են պետք է հասցեական լինի, պետք է մեղադրական լինի, լավ, թողեք դա մենք որոշենք ինչպես ենք անում։ Ի վերջո մեղավորներն էլ, այսպես ասած արթարներն էլ նույն եկեղեցու զավակներն են։ Մենք ավելի շատ պետք է երևույթների մասին խոսենք։ Հիմա տեսեք, այսօր մարդու իրավունքների պաշտպանության ես արդեն դրան էի գալու, ասիք մեղավորներն էլ, արթարներն էլ մեր զավակներն են եւ մեղավորների իրավունքները կարծես թե մեր իրականության մեջ ամենախոսելին են։ Մեղավորներ նկատի ունեք հենց դատապարտյալների ոնց է աշխատում։ Ես իդեպ իրենց նկատի ունեի մեղավորներ ասելով, նկատի ունեի հասկացած հասարակության մեջ ի վերջո պաշտոնյաներն էլ, ուղղակի պաշտոնյաների շատ ավելի է պահանջվում։ Երբ որ պատվիրանները տրվեցին մարդուն, ում տրվեց։ Տրվեց Մովսեսին, որ պիտի բերել իր ժողովրդին։ Պատվիրանները չեն հնչում մի սպանեք, չեն հնչում մի գողացեք, այլ հնչում է տրվելը Մովսեսին, մի սպանիր, առաջինը պաշտոնյան պիտի կատարի, ինչու՞։ Որովհետև երբ որ պարզ մարդն է հանցանք գործում, այդ հանցանքի հետևանքները մի փոքր տարածք է ընդամենը ազդեցության տակ լինում, բայց երբ որ հանցանքը գործում է պաշտոնյան, հետևանքները աղետալի են լինում։ Եվ ուրիշ մի բան նաև էլի սուրբ գրքից եմ ուզում այստեղ մեջ բերել, որ ցույց տամ նաև, որ մարդու իրավունքները լիարժեք արտահայտված են սուրբ գրքում։ Հետարքիր մի դրվակ կա հին կտակարանում, որտեղ Մովսեսը դեռ չէր գնացել Եգիպտոս, դեռ կոչման չէր գնացել, երկու իր ազգակիցներ կռիվ են անում իրար հետ եւ մոտենում է, որպեսզի բաժանի, որ եղբայրներ եք եւ այլն, եւ մեղադրում են Մովսեսին, ով քեզ դատավոր կարգեց մեզ վրա, միթե մեզ էլ ես ուզում սպանես, ինչպես Եգիպտացուն սպանեցի դրանից առաջ դեպքեր։ Այս պատմությունը հետարքիր նաեւ սարսռացնող պատգամ ունի, ինչ ով կա դատավոր կար, լեգիտիմության խնդիր կա։ Այսինքն եթե դու լեգիտիմություն չունես, հետևանքը մահացու է։ Եվ սա շատ կարևոր է, երբ որ մենք որևիցե ընտրություն ենք կազմակերպում։ Լեգիտիմությունը, արդարացի արդար ընտրություններ լինելը շատ կարևոր են ընտրությունների համար։ Դրանից ավելի հեռանկար է բացվում, ապագա է բացվում, կյանքը դնում է դեպի առաջ, դեպի կյանք է գնում։ Միջդեռ մենք նաև հասկանանք, որ պատմություն կա, չէ՞, ի վերջո տարբեր հասարակությունների, տարբեր երկրների, որևից է մի բռնապետից կյանք չի ծնվել, հակառակը մահ է ծնվել։ Ո՞ր են այսօրվա բռնապետների երկրները։ Ինչ վերաբերում է մեր խոսակցությանը քրեակատարական հիմնարկների հետ կապված, այո, ուրեմն որտեղ մարդը մեղքի մեջ է ավելի շատ, այնտեղ նա ավելի օգնության կարիք ունի։ Վերջո Հիսուս ասում է, չէ՞, ով բժշկի կարիք ունի, հիվանդ, ով հոգևոր բժշկի կարիք ունի,
նա ով հոգեպես է հիվանդ, կլինի հասարակության մեջ, ազատության պայմաններում, թե անազատության պայմաններում, եւ առաջներդին իրենք ունեն, բայց անկախ անցանքից եւ հասարակության տված վնասից, մարդիկ բոլորն էլ իրենց մեջ ունեն հատկություններ, որոնք այդ մարդ արժեքի մարժեքն են ձևավորում, որ պետք է պահպանել բոլոր պայմաններում, լինի ազատության մեջ, թե անազատության մեջ։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք բազմաթիվ թերացումներ ունենք։ Բայց միևնույն ժամանակ, տեսեք, այսօր շատ են խոսում բանդերում պայմաններից եւ այլն։ Պայմանները շատ կարեւոր են։ Բայց նաեւ դի նկատ ունենք, որ պայմաններն էլ օրենսդրորեն մենք ենք որոշում օրինախախտի հանդեպ իր մարդկային արժանապատվությունը։ Դե օրենսդրորեն մենք որոշում ենք, բայց միշտ չէ, որ այդ օրենսդրորեն որոշվածը իրականության մեջ կա։ Բայց երկրորդ կողմը կա։ Մենք ինչ ենք անում, որպեսզի այդ մարդուն կդրենք իր հանցանքից։ Իմ հետ շատ ասում ենք հանցագործ, չէ՞։ Հանցագործ է մարդը, որը հանցանք է կատարել։ Հիմա մենք պետք է մարդուն հանցանքից կդրենք, որ վերադառնա հասարակություն։ Ի վերջո, մի օր վերադառնալու է։ Հետևաբար մենք պետք է ուշադրություն դարձնենք այս կողմին։ Մենք միայն սոցիալական կողմին ենք ուշադրություն դարձնում։ Լավ ուտի, լավ քնի, լուսավոր տեղ քնի, տակը չոր լինի, հասկանում եք։ Բա հոգևոր կողմ կա այնտեղ, ինչով զբաղվի։ Գտնում եք այդ կողմը, առաջարկում եք, փորձում եք։ Այո, փառք Աստծո, որ եկեղեցի պետություն համագործակցության արդյունքում այսօր եկեղեցու լիարժեք ներկայությունը կա քրեակատարական հիմնարկներում, ազատազրկման վայրերում։ Իհարկե բավարար չէ հոգևորականների ներկայությունը թվականակից ելնելով, եւ ի դեպ նաեւ ձեր նախորդ հարցը եկեղեցու կարիք փոխվելու եւ այլն, եկեղեցին այսօր գրեթե բոլոր սեգմենտներում արկա է, շերտերում արկա է հասարակության։ Ես հարցը տվեցի եւ եկեղեցի պետություն հարաբերություններում առաջացած խութերի եւ վերջին շրջանում վեհապարի դեմ բողոքի ակցիաների, նրա անվտանգության ապահովման խնդրի, այսպես չարչարկման, այս համատեքստերում էր ավելի շատ։ Ես գիտեք, վեհապարի անվտանգությունը անկախ օրենքի գոյությունից պետությունը ապահովում է այս պահին գոնե, այսինքն մայրաթորում այդ անվտանգության միջոցառումները անում է։ Բայց ես ուրիշ բանի վրա կուզեի ուշադրություն մեր հավիրել։ Տեսեք, նախկինում մենք այս խնդիրը չենք ունեցել, ինչու՞։ Որովհետև եկեղեցին միշտ իր հավատացյալներին եւ իր հասարակությանը վերաբերվել է այն կողմով, որ չի սпасել նման վերաբերմունք։ Այսինքն ապավինել է իր զավակների, իր ժողովրդի եւ հոգեվոր հասունությանը եւ եկեղեցու նկատմամբ ունեցած իր ակնածանքին, սրբությունների հանդեպ, բայց պարզվում է, որ որոշ խմբեր կան, որոնք կարող են այս վստահությունը կասկածի տակ դնել եւ օրենք ստեղծելու անհրաժեշտության առաջ կանգնեցնել մեզ։ Ես կուզենայի օրինակ մեր սրբավայրերը ամեն դեպքում պաշտպանված լինեին եւ օրենքով պաշտպանված լինեին։ Գիտեք, Մայրաթորը համայն հայության հոգևոր կենտրոնն է, ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլև Արցախայության, Ջավախայության, Սփյուռքի հայության։ Հետևաբար Մայրաթորը զուտ Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ որ մի քաղաք չէ, քաղաքում ինչ որ մի սրբավայր։ Հետևաբար այնտեղ թանգարաններ կան, այնտեղ հարստություններ կան, որոնք անարժեք են, անարժեք են իմաստով, որ գին չկա, անգին են դրանք։ Հետևաբար թողնել առանց պաշտպանության, չէ՞, սա այլ հարց է։ Երկրորդը, եկեղեցին այն տարածքն է, տաճարները, սրբավայրերը, նույն Մայրաթորը, որտեղ ի վերջո պաշտամունք է մատուցվում։ Եվ որևիցե մեկի կրոնական զգացումները վիրավորելու համար խնդիրներ են առաջանում։ Հետևաբար պետք է պաշտպանված լինի։ Օրինակ, երաշխիք կա, որ Սուրբ Պատարագի ընթացքում որևիցե մեկը չի գորգռալու եւ վիրավորական արտահայտություններ անելու։ Նույն քաղաքակիրթ երկրներում, որտեղ այսպես ասած հասարակությունը այնքան էլ մեզպես միատար եւ այսպես քրիստոնեական ամբողջական մշակույթի մեջ, այս ամենը պաշտպանված է։ Ես կարծում եմ, որ պաշտպանության օրենքով պաշտպանության կարիք ունեն հատկապես մեր սրբավայրերը։ Էլի եկանք մարդու իրավունքների պաշտպանությանը եւ թող սրանից հետո դրանք առավել պաշտպանված լինեն։ Սամանապակվենք, բայց մեր զրույցի վերջում ես
Ցանկություն առաջացավ, որ մեր զրույցը ավարտենք աղոթքով, եթե դեմ չի։ Սիրով, սիրով, խորհրդանշական է, նաև ինչու՞ չէ, գիտեք, ընտրություններն անցան, բայց առաջի բանը, որ մենք պիտի անենք, փառք տանք Աստծուն։ Փառք տանք Աստծուն։ Փառք տանք Աստծուն, որ մեր ընտրությունները բարեհաջող կերպով, որտեղ միշտ ընտրությունները փորձություն են եղել մեր ժողովրդի համար։ Եվ նաև եկեղեցու համար, ինչու՞ չէ, ամեն անգամ ընտրություններից հետո մենք խնդիր ենք ունեցել։ Եվ հիմա փառք Աստծո այդ փառք Աստծո այդ խնդիրը չունի։ Օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեղեցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըս հաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ ըս պարտիս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, Զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Շնորհակալություն, շնորհակալություն զրույցի համար։ ETV-ի հարցազրույցներ եթերում ես զրուցում էի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Ռուբեն Վարդապետ Զարգարյանի հետ։ Լավ մնացեք, կհանդիպենք։